Տեխնոդարաշրջանում երբ օրեցօր մարդու մտքի արագությունը գերազանցում է լույսի արագությանը, նույն արագությամբ էլ վերջին 1 տարում մեր երկրի տեխնոհասկաները Հայաստան բերեցին 70 միլիոն դոլարից ավելի ներդրում։ Սրանք միայն հայտարարված ներդրումներն են ռեկորդակիրն այս տարի 21 միլիոն օգտատեր ու 35 միլիոն ներբեռնում ունեցող հայկական Solo Learn ստարտափն է, անվճար օգնում է զրոյից ծրագրավորող դառնալ յուրաքանչյուրին, պետք է միայն պատասխանել ինտերակտիվ հարցերին ու պրակտիկ վարժություններ անել։ 3 հիմնադրամից ստացած 24 միլիոն դոլարով միտք ունեն Հայաստանում թիմը, Միացյալ Նահանգներում էլ գրասենյակը մեծացնել, նաև նոր հասցե ստեղծել Եվրոպայում։ Մեզ համար էլ պահը ասունացել էր, երբ սկսեցինք խոսել տարբեր ներդրողների հետ, որովհետև իրանք շատ հետաքրքիր Ռեկորդակիրների մյուս հորիզոնականում 14.5 միլիոն դոլար ներդրումով արհեստական բանականությամբ 1 կլիքով հայկական նկարների անոտացիան 10 անգամ արագացնող Super Annotate-ն է։ Ալգորիթմով եզրագծերի փոխարեն միանգամից 1 հպումով կարելի է նշել ամբողջ պատկերը եւ օրինակ բժիշկների համար միկրոսկոպիկ նկարում շատ արագ հաշվել մարդու բջիջների քանակը։ Միլիոնատեր թիմը նոր խելացի հաջողակների է փնտրում։ Նոր աշխատակիցների են փնտրում նաև 14 միլիոն դոլար ներդրում գրաված աշխարհի աղմուկը խլացնող CRISPR-ում։ Օնլայն հանդիպումները ձայնից չեն տուժի, եթե 1 կլիքով աշխարհն անաղմուկ դարձնեք հայկական ծրագրով։ Zoom-ին այլ ընտրանք առաջարկեցին հայ գործարար կանայք հեռավար ուսուցման InSpace հարթակն օնլայն հանդիպումների օֆլայն իմիտացիա է ստեղծում։ Թիմը հայտնվեց ամերիկյան հեղինակավոր Forbes-ում, սաղմնային ներդրման փուլում ներգրավեցին 6 միլիոն դոլար։ Հանցագործությունները կանխարգելող հայ նորարարների Skyla Startup-ն էլ իր արհեստական բանականությամբ ներգրավեց 3.7 միլիոն դոլար։ Գերմանաբնակ թիմի ստեղծած համակարգն իրական ժամանակում գտնում է զենք զինամթերքը, վերլուծում կասկածելի վարքն ու հասկանում վտանգավոր իրավիճակ է։ Մեր երկրում նոր աշխատատեղեր ստեղծող ընկերությունների հաջողությունները շարունակեցին արհեստական բանականությամբ կայքերի ավտոմատացման TenWeb ընկերությունը ներգրավելով 2 միլիոն։ Իսկ ոդքասթների ստեղծման գործիքներ առաջարկող ոդքասթել ստարտափը 1.7 միլիոն դոլար։ Ներդրումներից բացի հայկական արմատներով ընկերությունները եւս նոր ֆինանսներ ներգրավեցին 700 միլիոն դոլար ստացավ կենցաղային սպասարկման ընկերություններին ամպային եւ շարժական ծրագրային լուծում առաջարկող Սերվիս Թայթնը։ Իդեպ հայաստանյան գրասենյակի բոլոր աշխատակիցները կարող են նաեւ ընկերության բաժնե Տոմս ձեռք բերել։ Նոր ընկերությունների ձեռքբերման նպատակն է ընդլայնել մեր հաճախորդների սպեկտրը, այսինքն այն ոլորտներում, որ մենք մինչև այս պահը գործում ենք, նաև ավելացել են միջատների վերացման ծառայությունների ոլորտը եւ լանդշաֆտային ոլորտը։ Առաջին ներդրումը եղել է 500 միլիոն դոլար, 8.3 միլիարդ դոլար գնահատելով ընկերությունը, եւ երկրորդը եղել է 200 միլիոն դոլար, երբ ընկերությունը գնահատվել է 9.5 միլիարդ դոլար։ Նաև նաև անձնակազմը, եւ մենք առանց դաթարի ունենք միշտ թափուր աշխատատեղեր։ Մյուս հայ հիմնադիրներով ընկերությունն աշխարում լավագույններից է, որ ծրագրավորողների գիտելիքներն օնլայն ստուգող հարցազրույցների հարթակ է առաջարկում։ Արդեն 3-րդ անգամ են ներդրում ստանում, այս անգամ 25 միլիոն դոլար։ Թիմը հպարտանում է միջազգային հաջողությամբ, օրինակ առաջին ներդրողը նաև Uber ընկերության մեջ էր գումար դրել։ Մեզ օրինակ օգտագործման բազմաթիվ խոշոր կազմակերպություններ, ինչպիսիք են Facebook-ը, Uber-ը, Netflix-ը, Zoom-ը, Dropbox-ը ու լիքը-լիքը ուրիշ կազմակերպություններ։ Շատ տարբեր բենեֆիտներ կան IT կազմակերպություններում, այնպիսի բաներ, ինչպես ապահովագրությունը եւ, չգիտեմ, միգուցե լանչը կամ մասաժը, հա, դառել են արդեն հասարակ բաներ, ոչ մեկին չի զարմացնի։ Դե դիսկոմ դա նույնպես ունենք։ Իր աշխատակիցներին մի շարք առավելություններ առաջարկող հայ հիմնադիրներով տվյալների վերլուծությամբ զբաղվող դիսկոն էլ վերջերս նորից ներդրում ստացավ, այս անգամ 13.5 միլիոն դոլար։ Նաև ընկերություն գնեցին։ Հայ հիմնադիրների մեքենայական ուսուցման արկի ստարտափը գնահատվեց ու վաճառվեց 150 միլիոն դոլարով։ Եվ Epic հաջողության պատմություն Epic թվային ընթերցանության հարթակից 5 միլիարդ դոլարով հնդկական կրթական տեխնոլոգիական հարթակը գնեց աշխարհի տարբեր ծայրերում ապրող երեխաներին հազարավոր գրքեր առաջարկող Սուրեն Մարկոսյանի հիմնած Epic-ը։ Նայեք ձեր հեռախոսին։ Նորից նայեք։ Մեր կյանքի անբաժանելի մասնիկը դարձած ու այս գերհզոր համակարգիչների ինֆորմացիան պարունակող մեր սմարթֆոններում այսօր հարյուրավոր հայկական ծրագրեր են ապրում, մեր երկիր բերելով միլիոնավոր դոլարներ։ Լիլիթ Հարությունյան, Էդգոն Հակոբյան, Պարույր Ազիզյան, Կիրակ Նորյալ ուրեր։